Է, միայն ասես բողոքենք։ Բողոքում ենք սկսած բացվող օրից, փոխարենը գիտակցելու, որ տրվեց եւս մեկ հնարավորություն։ Հնարավորություն փոխելու ինչ-որ մի բան։ Գուցե ասելու վաղուց չասվածը, իրագործելու վաղուց չարվածը, արտահայտվելու, սիրտը սիրածի դիմաց բացելու, հարազատներին լուռ կարեկցելու, գուցե ներելու կամ էլ ուղղակի ապաշխարելու, գուցե ծնկելու ու հայոց հողի բույրից արբելու, գուցե խորհելու ու թացը չորից տարանջատելու, հարևանի հետ եւս մեկ անգամ սուրճ վայելելու ու բամբասելու, ու մոր ձեռքերը եւս մեկ անգամ լուռ համբուրելու, կրծքին սեղմելու։ Գուցե ուղղակի լինելու համար եկ շնորհակալ լինենք մենք Աստծուն, եկ չբողոքենք։ Քանզի արածդ ինչ է, ինձ կասես, որ դեռ չարթնացած աքլորի ձայնից դեմքդ խոժոռվում ու ծիտիկների ծլվլոցներին խուլ ես ձևանում։ Իսկ արեգակի ջերմություն բերող քաղցր շողերից լոկ թաքնվում ես վերմակիդ ներսում, չգիտակցելով, որ մի ամբողջ կյանք արդեն արթնացել ու ջերմ ժպիտով քեզ հյուր է եկել։ Իսկ դու անկողնում խոր քուն ես մտել։ Վեր կաց, բողոքիր, օրը ճաշ դառավ։